Դերասանուհի Հասմիկ Խոջյանը բավականին ակտիվ է ինստագրամյան հարթակում, նա պարբերաբար իր բլոգում կիսվում է իր ընտանեկան իրադարձություններով և երեկ ևս բացառություն չէր։ Երեկ Հասմիկ Խոջյանի ամուսնու 30-ամյակն էր։ Այս առիթով վերջինս շքեղ երեկո էր կազմակերպել իրենց շուրջը հավաքելով իրենց մտերիմներին, ընկերներին, բարեկամներին, այդպիսով տոնը իրական խնջույքի էր վերածվել։ Մենք առանձնացրել ենք այս գեղեցիկ օրվա բացառիկ կադրերը և ներկայացնում ենք դրանք հաջորդիվ ձեր ուշադրությանը, ինչպես նաև միանում ենք բոլոր շնորհավորանքներին։ Երեկ տեղեկացրել ենք, որ դերասանուհի Հասմիկ Խոջյանը նշում էր իր ծննդյան տարեդարձը։ Հասմիկ Խոջյանը դարձավ 31 տարեկան, սակայն դերասանուհին ինստագրամյան հարթակում կիսվել է հրապարակումով, այդպիսով նշելով, որ 31 տարեկանը այնքան էլ լավ չի սկսել։ Բանն այն է, որ այս օրերին Հասմիկ ամուսինն ու նրանց դուստրը Նարեն ճամփորդում են Եվրոպայում և հենց այնտեղ էլ գողացել են Հասմիկ Խոջյանի հեռախոսը 17 Pro Max-ը։ Դերասանուհին շատ է սրտնեղել, քանի որ ինչպես ինքն է նշում, $2000 արժեցող հեռախոսը ջուրը չէր բերել, արդար քրտինքի արդյունք էր։ Եվ այդպիսով դերասանուհին մի քանի հրապարակումով է հանդես եկել, այդպիսով նշելով, որ Եվրոպայում ոստիկանները կարծես թե չեն ցանկացել օգնել դերասանուհուն գտնել հեռախոսը գողացողին, սակայն դերասանուհին նշում է, որ խանութի ներսում իր գրպանից են գողացել հեռախոսը։ Չգիտեմ իրանք ինչի են ստեղ կանգնած, որ իրանց աչքի դիմացից տարան հեռախոսը։ Տիրունները շնորհակալ եմ շատ անհանգստանալու համար, բարեբախտաբար ես ունեի երկրորդ հեռախոսը, հիմա դա եմ օգտագործում, իմ 15-ը մնացել է ինձ, մի խոսքով, երկու հեռախոսներն էլ նույն գրպանում են եղել, բայց իրենք տարել են իհարկե 17-ը, խելացի են, մի խոսքով մենք չէինք կարող ինչ-որ կերպ խառնվել կամ փորձել լուծել խնդիրը, նախ ոստիկանները ասացին, որ ոչ մի կերպ չեն կարող մեզ օգնել, դա իրենց գործառույթների մեջ չի մտնում և նրանք այդպիսի փոքրիկ հարցերով չեն զբաղվում, և հետո մենք ժամանակ չունեինք, որովհետև գնացքը ընդամենը մի քանի րոպեից գալու էր ու մենք պետք է գայինք Ամստերդամ։ Մենք արդեն Ամստերդամում ենք 2 օր, շատ սիրուն այգում ենք հիմա, հրաշքա ուղղակի դրախտ է, որի մասին ավելի մանրամասն դες հետ կկիսվեմ, նկարներ կտեղադրեմ, շատ սիրուն է այստեղ ամեն ինչը։ Այս պահին կանգնել ենք երբ որ այս գեղեցիկ լոդկայում նկարվենք, որի մեջ ամբողջովին ծաղիկներ են։ Բոլորիդ լավ օր եմ մաղթում, զգուշ եղեք, ինչ ասեմ, չնայած զգուշավորությունը երբեմն չի փրկում նմանատիպ պրոֆեսիոնալներից։ Հեռախոսը գողացան, քեզ հայնու հեռախոս կայնամ։ Երբ կառնես։ Վաղը։ Հա։ Ապրես սիրուն ես։ Ով գողացավ բա։ Չգիտեմ։ Գողը։ Գողո։ Հա։ Բա մաման ինչ արեց, որ գողացան։ Տեղ եթի։ Քեզ հեռախոս կայնամ հայլում։ Որ ինչ չլինեմ։ Չգողանալ, հեռախոս չմնալ։ Դերասանուհի Հասմիկ Խոջյանն ինստագրամյան էջում հրապարակումով է հանդես եկել, այդպիսով պատմելով իր հետ տեղի ունեցածի մասին։ Դերասանուհին նկար է հրապարակել հիվանդանոցից և այդպիսով հայտնել, որ պատահմամբ ընկել եմ։ Երեկոն բարի չէր ինձ համար, ընկել եմ։
Պարզվում է, ծիծաղն ու ցավը լավ էլ համադրելի են։ Ոչինչ չի եղել, լավ եմ։ 1-2 օր տնային ռեժիմ ու վերջ, գրել է դերասանուհին։ Ավելի ուշ նա հրապարակել է ինստագրամյան հարթակում հետևորդների հաղորդագրությունները, որոնցից մեկը գրել է. «Աչքով տվեցին ձեզ նախորդ վիդեոյի պատճառով»։ Աչքով են տվել, Հասմիկ ջան, հաստատ։ Որ ասենք աչքով են տալիս, ձեզ կծիծաղեք, բայց դե Աստված ձեզ օգնական։ Այս մեկնաբանություններին ի պատասխան Հասմիկ Խոջյանը գրել է. «Ժող իրականում այնքան եմ ծիծաղել, ես այն մարդկանցից եմ, որ ընկնելու պահին ինչքան էլ ուժեղ լինի ցավը, մեկ է ծիծաղում եմ։ Կարևորը լավ եմ, կոտրվածք չունեմ։ Իրականում ես կարծում եմ, որ բոլոր նրանք, ովքեր անկեղծորեն կիսվում են իրենց հետ եղած եւ լավ եւ վատ իրադարձություններով, ցանկալի սահմանների ներսում, Աստված միշտ նման անկեղծ մարդկանց կողքին է լինում։ Իսկ ես սիրում եմ կիսվել իմ լսարանի հետ եւ շարունակելու եմ հենց այդպես։ Մենք չգիտենք, թե ինչ կարող էր լինել, այնպես որ շնորհակալություն ու փառք Աստծո, որ այսպես անհետևանք ավարտվեց ամեն ինչ», գրել է դերասանուհին, նաև ցույց տալով իր դրական տրամադրվածությունը յուրաքանչյուր իրավիճակին։ Դերասանուհի Հասմիկ Խոջյանը բավականին ակտիվ է ինստագրամյան հարթակում, վերջինս շատ հաճախ հրապարակումների տեսքով ցույց է տալիս, թե ինչպես է վաղ առավոտից սկսվում իր օրն ու ինչպես է ավարտվում, շատ հաճախ ընկերների և բարեկամների ընկերակցությամբ։ Հասմիկ Խոջյանը նաև ցույց է տալիս իր դստեր Նարեի հետ անցկացրած ժամանակը։ Հասմիկն այս անգամ ինստագրամյան հարթակում կիսվել է երջանկայաշատակ Լալա Մնացականյանի խոսքերով և այդպիսով նշել, որ մանրամասնորեն այդ դա է իրեն սովորեցրել Տիկին Մնացականյանը։ Ու ամեն անգամ, երբ կոտրված վիճակում եմ լինում, թվում է ելք չկա ու վերջնական տապալվել եմ, հիշում եմ, թե ոնց էր ասում. լացեցիր, խղճացիր քեզ, ապրես, դե հիմա մաքրիր արցունքներդ ու ավելի մեծ ուժով առաջ գնա, դո պաբեդնվականցա։ Նշել է Հասմիկ Խոջյանը, թե իրականում ինչ է կատարվում դերասանուհու անձնական կյանքում, ինչու է նա վերջնական տապալված և ինչու է լաց լինում, դժվար է ասել։ Հայկական շոու բիզնեսում ամենաշատ սիրված երգչուհիներից մեկը երգչուհի Սոնա Ռուբենյանն է։ Սոնան սիրված է ոչ միայն ինքն իրենով, իր երաժշտական բարձր տվյալներով, այլ սիրված է իր հիանալի ընտանիքով։ Երգչուհի Սոնա Ռուբենյանի դուստրը Մարին շատ սիրված է հանրության կողմից։ Նրա մասնակցությամբ հրապարակումները ամենասպասվածն են հետևորդների շրջանում, դե իսկ Սոնա Ռուբենյանն էլ չի չարաշահում հետևորդների սպասելիքները և բավականին հաճախ հրապարակումներ է անում դստեր մասնակցությամբ։ Այս օրերին ընտանիքը մեկնել է հանգստի։ Հաջորդիվ կներկայացնենք ընտանիքի ջերմ հանգստից մի քանի կադրեր։ Սակայն այս անգամ պետք է խոսենք մի թեմայի մասին, որը մի քանի անգամներ ապացուցվել է։ Դերասանուհի Հասմիկ Խոջյանը, ով ևս բավականին սիրված է հանրության շրջանում, ակտիվություն է ապահովում ինստագրամյան հարթակում, հրապարակումներ է անում իր դստեր Նարեի մասնակցությամբ։ Այս օրերին Հասմիկը մայրիկի և դստեր հետ հանգստանում է ջերմուկում։ Վերջինս կրկին կադրեր է հրապարակում ցույց տալով իրենց պասիվ հանգստից հատվածներ։ Առաջին անգամ չէ, որ հանրությունը նկատում է, որ Հասմիկ Խոջյանը ինչ քայլերով փորձում է նմանվել երգչուհի Սոնա Ռուբենյանին։ Նաև դուստրը երբեմն հագնում են կրում են այնպիսի հագուստներ և կերպարներ, որոնք վերջին շրջանում կրել է հենց երգչուհի Սոնա Ռուբենյանը։ Դե իսկ այսօր ամենաթարմ նորությունը, որը ևս մեկ անգամ ապացուցում էր, որ դերասանուհին կարծես թե ամեն կերպ փորձում է ոտք մեկնել երգչուհու հետ, սա էր։ Երգչուհին հրապարակել էր կադրեր, որտեղ փոքրիկ Մարին ձու էր մաքրում և ուտում։ Սոնայի հրապարակումից կարճ ժամանակ անց նույն հրապարակումն է արել Հասմիկ Խոջյանը, ասես ցույց տալով, որ իր դուստրը լինելով ավելի փոքրիկ, այնուամենայնիվ կարողանում է ինքնուրույն ուտել։ Արդյոք այս ամենը զուգադիպություն է, թե իրականում իրոք Հասմիկ Խոջյանի համար Սոնա Ռուբենյանի վարած կոնտենտը օրինակ է և նա ամեն կերպ փորձում է նմանվել երգչուհուն, դժվար է ասել։ Ներկայացնում ենք համեմատությունները առանց մեկնաբանության, ինչպես նաև առանձնացրել ենք երգչուհի Սոնա Ռուբենյանի ընտանեկան հանգստից մի քանի կադրեր, որը ներկայացնում ենք հաջորդիվ։